հավասարների վերջին իստերից մեկի ժամանակ վարչապետը նշեց, որ Գյումրիում անկախության օրվա հետ կապված, որ նույնքան չափը հդմեր կտրել, որքան նախորդ օրերին։ Դա ձեզ թեք աշխատակիցների թերացում է, թե այսպես աշխատակություն այդ ուղղությամբ ինչ աշխատանք է տարվում արդյոք, հետաքննություն կամ չգիտեմ։ Եվ մյուս հարցը վերաբերվում է ավտո ներկրմանը, եթե ավտո ներկրողը մեքենան ներմուծում է Հայաստան, ընդունենք հունվարի 2-ին, 3-ին կամ դեկտեմբերի 30-ի դեպքում այսպես զիջումներ գնալու են, որ նախկին գնով հաշվում, որտեղ ձեր տեղակալ հայտնել էր, որ զիջումների գնալու են, հա։ Պարոն Անանյան, երեկ նաև Շուշան Ներսիսյանը հայտարարել էր, որ հունվար ելքեր են գտնվել հունվարին դեկտեմբերի դրույքաչափով մեքենաները մաքսազարծելու համար։ Ինչ հնարավորության մասին է խոսքը։ Եվ արդյոք միայն հունվար սովետ սահմանափակում այդ հնարավորությունը։ Շատ լավ։ Անկախության տոնը սեպտեմբերի 21-ին ու 2022-ի շաբաթվա վերջ կամ վիկենդը, ինչպես ասում են, չէ՞, աննախադեպ տուրիստների հոսք է եղել Գյումրի, վարչապետը հնչեցրեց 15,000 տուրիստ, և վարչապետի հանձնարարությամբ էր, որ ինքը մեզ հանձնարարեց, որ մենք մեր ուսումնասիրենք, թե ինչպիսի բիզնեսին առնչվող ոգևորություն կա, թե չկա, օրինակ սկիզբ ժամանակային մեքենաներ կամ տրտրոններ կամ հաշվարկային փաստաթղթեր տպել են, թե չէ, մենք ենք ներկայացրել վարչապետին այդ տեղեկատվությունը։ Այո, տեսեք, եթե սեպտեմբերի 6-9, սեպտեմբերի 13-15 և սեպտեմբերի 20-22, երեք վիկենդներ համեմատել ենք իրար, և տեսել ենք, որ օրինակ, եթե սեպտեմբերի 6-9 առնչվող ոլորտներում, օրինակ առևտուր, բենզալցականներ, հանրային սնունդ, այսպես թվարկում կամ 8-6-7 ոլորտի, տպվել է 112,527 կտրոն սեպտեմբերի 6-9 այդ շաբաթվա մեջ, այդ 3 օրվա ընթացքում, որով հայտարարագրվել է 381 միլիոն դրամ։ 13-15-ի այդ 3 օրվա ընթացքում 118,000 կտրոն, 393 միլիոն։ Սեպտեմբերի 20-22-ին տպվել է 115,000 կտրոն, և հայտարարագրվել 403 միլիոն։ Սա ինչի մասն է խոսում, որ ձեր հարցի մեջ կա նաև պատասխանը։ Համպետական Եկամուտների Կոմիտեի գործառույթների թերացում, ես դա հայտարարում եմ, որպես, որովհետև այդպիսի, մենք ինքներս այդպիսի հետևություն ենք արել, բայց ավելի շատ ՀԴՄ չտրամադրելու մշակույթի դեռևս չձևավորված ավանդույթներ։ Իհարկե մենք օրինակ այդտեղի ղեկավարին փոխել ենք, ինչ-որ որոշումներ ենք կայացրել այնտեղ, այո, դրանից հետո անմիջապես այդ վերլուծություններից հետո մենք Շիրակի հարկայինի ղեկավարին փոխել ենք, որովհետև կարծել ենք, որ ինքն էլ իր հերթին թերացել է իր ծառայությունները, իր ծառայությունը կատարելիս, բայց ավելի շատ ասեցի մշակույթի պակասն է, որը որ պետք է ձևավորենք նախկին գնով և լրացված, այսպես ասեմ։ Տեսեք, մենք մամլո հաղորդագրություն ենք տարածել, և կարծում եմ, որ Տիգի Ներսյանը, որ հայտարարություն է արել, հնարավոր է, որ անձանց կամ ազգաբնակության մոտ որոշակի թյուրըմ բռնում լինի։ Իրականում կա այսպիսի մի գործիք, որը որ չի վերաբերում ֆիզիկական անձանց ուղեկցող բերի, այլ եթե ֆիզիկական անձը, օրինակ, հայտարարագրի որպես բիզնես, այլ ոչ թե որպես ուղեկցող բեր, օրենսդրությամբ կա նախնական հայտարարագիր հասկացությունը, որը ինչ է իրանից ներկայացնում, եթե անձը գիտի, որ իր բերը գալու է մոտակա մեկ ամսու ընթացքում, բայց այդ պահին չունի, օրինակ դեկտեմբերի 25-ին կարող է նախնական հայտարարագիրը, և դեկտեմբերի 25-ից հունվարի 25-ն ընկած ժամանակահատվածում ինքը հնարավորություն ունի, եթե բերը գալիս է այդ ժամանակահատվածում և ներկայացնում է նշանակության վայրի ապվան, մաքսատուն, մաքսայինը զնման հնարավորություն է ունենում, ապա օրինակ հունվարի 25-ին ստացված բերը կարող է մաքսազերծել դեկտեմբերի 25-ին գործող օրենսդրությամբ։ Խոսքը սրա մասին է եղել։
Ավելի մանրամասն տեղեկատվություն խորհուրդ կտամ կարդակ այն, ինչ որ մենք հրապարակել ենք, ընդ որտեղ մարդիկ պետք է որոշում կայացնեն. Ավտոմեքենան իրենք հայտարարելու են որպես ուղեկցող բեռ, թե ոչ որպես ուղեկցող բեռ. Այդ որոշումից էլ է կապված, թե նախնական հայտարարագիր իրենք կարող են տան, թե չեն կարող տալ. Քաղաքացին այդ ներկայությունը հասկանալու համար, ընդ որում այն քաղաքացիները, որոնց մասին մենք ենք խոսում, որ իրենք ամենօրյա ռեժիմով շփվում են մաքսային մարմնի հետ, ուղղակի պետք է տեղում հարցնեն, որտեղ իրենք գրեթե ամենօր մաքսային մարմնում են, ձեր ասած քաղաքացիները։